Բարև ձեզ, ես Հովսեփն եմ Պատվականյան, Հայաստան ներդրումային խորհրդի ղեկավար, այսօր իմ զրուցակիցն է Արամ Խաչատրյանը, Հայաստանի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի իրավաբան. Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, շնորհավորում եմ նաև ՓՄՑ խորհրդի կազմում ընդգրկվելու կապակցությամբ, Արամ, որ խնդրեմ մի փոքր կպատմեք ինկուբատորի գործունեության մասին։ Բարև ձեզ, Հովսեփ, նախ շնորհակալություն հրավերքի համար։ Սիրով պատմեմ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի մասին շատ կարճ, նաև ձեր թույլտվությամբ կարճ կանդրադառնամ նաև ինժեներական ասոցիացիայի վերաբերյալ, գործունեության վերաբերյալ կներկայացնեմ։ Նախ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը շուրջ 2 տասնամյակ արդեն Հայաստանում կարծում ենք հաջողությամբ գործող այն հիմնարար կառուցողական կառույցներից մեկն է եղել առնվազն տեխնոլոգիական ոլորտի առումով։ Հիմնադրամը, ինչպես արդեն նշեցի, ստեղծվել է 2002 թվականին, և իր գործնական հիմնական թիրախը, որպես կանոն, կազմել է տեխնոլոգիական ոլորտի առաջին հերթին իհարկե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը Հայաստանում, ներկայումս արդեն մի փոքր ավելի լայն սպեկտրով է գործում, այն առումով, որ փորձում ենք նաև զարգ տալ Հայաստանում ինժեներական ոլորտի զարգացմանը, այսինքն ավելի լայն առումով բարձր տեխնոլոգիական ոլորտի զարգացմանը, ու իրականացրել ենք ու ներկայումս իրականացնում ենք բազմաթիվ ոլորտի զարգացման համար ըստ էության, ամեն դեպքում ըստ նաև արձագանքների, ոլորտից ստացած ֆիդբեքների, արձագանքների մեծ կարևորություն ունեցող ծրագրեր։ Մի քանիսը ես նշեմ, դա ներկայումս դեռևս ընթացքի մեջ գտնվող և արդեն մի քանի ցիկլեր անցած դրամաշնորային ծրագրերն են, որոնք ուղղված են սկսնակ հայկական կազմակերպությունների, նախաձեռնությունների, որոնք հետագայում նաև ձևակերպվում են որպես տնտեսվարող սուբյեկտներ ֆինանսական աջակցության ցուցաբերումը, դրամաշնորի տեսքով, բայց զուգահեռաբար նաև պահանջում է նրանց կողմից ներդրում համահունչ, այդ ներդրմանը, և հենց այնպես գումարը չի տրվում, այլ նաև ընթացիկ վերահսկողություն է իրականացվում և աջակցություն է տրամադրվում նշված կազմակերպություններին իրենց պրոդուկտների կայացմանը։ Ներկայումս հիմնադրամը նաև ինժեներական ասոցիացիայի հետ համատեղ, որին մի փոքր անց կանդրադառնամ, իրականացնում է նաև ինժեներական քաղաք բավականին ֆունդամենտալ և մեծածավալ ծրագիրը, ինժեներական քաղաքը, ասեմ, որ կառուցվելու է Բագրևանդի հատվածում, և իրենից ներկայացնելու է բազմաթիվ մոտ 20-ի հասնող, 20 և ավելի ճիշտ ինժեներական, հայկական ինժեներական կազմակերպությունների համախումբ, որ կենտրոնան մեկ վայրում, և այդտեղ հիմնական առավելությունը հավելյալ արժեքը, որ շատ հաճախ հարցնում են մեզ, կայանում է նրանում, որ այդ կազմակերպությունները կարող են շատ պատվերներ ընդունել և իրականացնել համատեղ մի վայրում, այսինքն մեկը կարող է իրականացնել պատվերի մի մասը, մյուսը մեկ այլ մասը, և տրամաբանությունը մի համայնքի ձևավորումն է, որից նաև կճյուղավորվի ամբողջ Հայաստանում ինժեներական ոլորտի զարգացումը և նորից և զարգ կտրվի այդ ոլորտի զարգացմանը։ Հիմնադրամը իր գործունեությունը հիմնականում նաև կենտրոնացնում է ոչ միայն Երևանի վրա, այլ նաև մեր համար թիրախային են մարզային զարգացում, մարզերի զարգացումը, մարզերի տեխնոլոգիական զարգացումը։ Այդ առումով ներկայումս նաև իրականացնում ենք ևս մեկ շատ խոշոր ծրագիր, դա աշխատուժի զարգացման ծրագիրն է, USAID-ի հետ համատեղ, և վերջնական արդյունքը նշված ծրագրի, ասեմ, որ այդ կարճ ժամանակահատվածում, այսինքն մի քանի տարիների ընթացքում, ենթադրում է մոտ 7000-ի հասնող որակյալ աշխատուժի ձևավորում Հայաստանի Հանրապետությունում, և գործընկեր կազմակերպություններին էլ նշեմ, ագրարային համալսարանն է, Սիվիտա կազմակերպությունն է, և Հայ Օգնության ֆոնդը։ Նրանց այդ համատեղ հաշտու համերաշխ իրականացնում ենք այդ շատ հավակնոտ ծրագիրը մեր կարծիքով,
Եվ հիմնադրամը իր գործնության ողջ ընթացքում նաև միտված է եղել, հենց այդ ֆորմատով նաև ներգրավել ենք ներդրումային խորհրդի գործունեությանը, միտված է եղել տեխնոլոգիական ոլորտի օրենսդրական բարեփոխումների իրականացման, այդ գործարար միջավայրի զարգացմանը Հայաստանում եւ այդ առումով օրենսդրական ամենատարբեր նախաձեռնություններում ներգրավումը կամ տարբեր ֆորմատներում ներգրավումը մեր համար միշտ էլ ողջունել է եղել։ Խոսելով ստարտափ էկոհամակարգի եւ օրենսդրական նախաձեռնություններից, հիշում եմ, երբ 2014-15 թվականներին միասնական նախաձեռնության շրջանակներում մշակվեցին առաջին օրենսդրական փոփոխությունները, որոնք վերաբերում էին տեղեկատվական տեխնոլոգիաներին։ Հուսք գնում է պետական աջակցության օրենքի մասին, որով համարագրվում էր, որ տեղեկատվական տեխնոլոգիաների սկսնակ ընկերությունները կարող են աշխատել 0% շահութահարկի պայմաններում եւ ունենալ 10% եկամտային հարկի դրույքաչափ։ Ինչպես է աշխատում օրենքը, որքանով է այս օրենքի դրական արդյունքները տեսանելի այս 8-9 տարվա ընթացքում եւ ինչ ավելին կարող է արվել այս առումով։ Ասեմ, որ այո, օրենքի նախաձեռնման, մշակման փուլում հաջողությամբ իրար հետ աշխատելով եւ այլ կառույցների, նաեւ պետական կառույցների գործուն մասնակցությամբ ստացվեց, հա, այդ կոնսենսուսի միջոցով ընդունել այդ օրենսդրական փաթեթը, ավելի ճիշտ օրենքը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին, որը ի սկզբանե միտված էր առավելապես տեխնոլոգիական տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին խթանմանը, հետագայում նաև որոշակի հավելումների արդյունքում նաև իր ազդեցությունն ունեցավ ինժեներական ոլորտի զարգացման մասով։ Ինքը նախ ասեմ, որ հիմնադրամը, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը նաև ներգրավված է եղել այս ողջ ընթացքում այդ օրենքի գործարկմանը եւ համարյա թե ամենօրյա ռեժիմով որոշակի զբաղվածություն կա հենց այդ օրենքը աշխատացնելու, դրա կարգավորումները աշխատացնելու եւ նույն հանձնաժողովի նիստերին մասնակցության առումով, ինչ տվեց օրենքը Հայաստանին, այսպես կարող եմ ասել, տեսեք, օրենքի գործունեության արդյունքում դա վկայում է նաեւ նույն հանձնաժողովի նիստերին ներկայացող կազմակերպություններից ստացած արձագանքը եւ իրենց նկատառումները, առայն որ նրանցից շատերը գործել են դեռևս շատ ավելի վաղ ժամանակից սկսված, հա, այսինքն ֆրիլանսի ռեժիմում, եւ հենց այդ օրենքի շրջանակում իրենք որոշում են ընդունել գալ եւ մտնել հարկային դաշտ, հա, նույնքերպ օրենքը խթան հանդիսացավ այս աշխարհակահաղական ներկայիս իրավիճակում։ Բոլորս գիտենք, որ այդ Ռուսաստանից, Բելարուսիայից, ինչու ոչ նաև հենց Ուկրաինայից այդ IT կազմակերպությունների եւ նույն ֆիզիկական անձանց, որոնք նաև ներգրաված են նշված երկրներում IT գործունեության մեջ, որոնք նաև համագործակցում են արևմտյան գործընկերների հետ, ներհոսք ապահովեց, հենց այդ օրենքը ներհոսք ապահովեց Հայաստան։ Բազմիցս այդ հարցը բարձրացվել է, ինչու Հայաստան եւ ոչ օրինակ հարևան Վրաստան կամ նույն որպես տարբերակ քննարկվում էր Ղազախստանի հանրապետությունը, հենց վկայակոչվում էր օրենքի առկայությունը։ Օրենքը ի սկզբանե մեր կողմից էլ մեր դիտարկվում էր որպես խայծ, առավելապես խայծ օտարերկրյա հենց այդ սեգմենտի համար, ու ինքը աշխատեց այս իրավիճակում առավելապես։ Այսինքն մարդիկ ասում էին, որ այո, մենք գոնե որոշակի նախնական հետազոտության արդյունքում տեսնում ենք, որ Հայաստանում եւ Հայաստանի Հանրապետության կողմից կա վերաբերմունք ոլորտի նկատմամբ, դրական վերաբերմունք, որը արտացոլվում է առաջին հերթին հենց այդ օրենք, հենց այդ արտոնության մասով, հարկային արտոնության մասով, եւ մենք արդեն նպատակահարմար համարեցին գալ Հայաստան։ Այսինքն արդյունքը եղավ այն, որ օրենքի շնորհիվ, հա, շատ հաճախ օրինակ օրենքի հակառակորդները, որտեղ կա նաև այդպիսի սեգմենտ, ի զարմանս ինձ, նաև IT ոլորտում եւ առավելապես պետական ոլորտից հնչեցվում է այն գաղափարը, որ այդ տեսեք արդյունքում մենք ունենում ենք կորուստ, Հայաստան Հանրապետությունը ունենում է կորուստ, որովհետեւ եկամտային հարկի դրույքաչափը
23%-ից նվազեցված է մինչև 10%, բայց մենք այդ հակափաստարկ ենք ներկայացնում առայն, որ իրականում թե հայաստանյան շուկայում, թե այդ հակափաստարկ ուժեղացավ նաև այս մի քիչ առաջ նշած երկրներից Հայաստան ռեալոկացիայի իրականացված բիզնեսների մասով, այդ անձիկ աշխատում էին այսպես թե այնպես, այսինքն իրենք աշխատում էին ուղղակի արտասահմանյան կոնտրագենտների հետ, ունենալով իրենց այդ պայմանագրեր, բայց չարտացոլվելով հայաստանյան հարկային դաշտում, այսինքն վճարում էին 0% եկամտային հարկ, եւ արդյունքը ստացվեց այնպես, որ այդ 0%-ը դարձավ 10%, այսինքն իրենք ցանկություն ունեցան ի վերջո գալ մաքուր դաշտ, եւ դա ապահովեց լրացուցիչ հարկային եկամուտը։ Մենք խոսում ենք 1000-ից ավել 1500-ը գերազանցող տնտեսվարող սուբյեկտների մասին, որոնցից վստահաբար կարելի է շատ զգալի տոկոս, մինչև ասենք 60% եւ ավելին համարել, ոնց հենց այդպիսի սուբյեկտներ են եղել, հա։ Բացի այդ, օրենքը ունի բազմաթիվ սահմանափակումներ, որը ենթադրում է օրինակ աշխատողների թվի ավելացում, եթե կազմակերպությունը արդեն ընդարձակում է իր գործունեությունը կամ շատ դեպքերում նաև գործունեության ոլորտների ընդարձակում, որոնք ոլորտների, որոնք լինելով IT չեն ընկնում այդ օրենքի այդ արտոնյալ դաշտում, նման ընդարձակման դեպքում կազմակերպությունը բազմաթիվ են եղել դեպքերը, երբ որ դիմում է ներկայացրել, դուրս է եկել այդ արտոնյալ ռեժիմից, որովհետև հասել է այդ հասունության աստիճանի եւ ասել է շնորհակալություն պետություն, եւ ես այլևս կվճարեմ, հա, սահմանված դրույքաչափով եւ չեմ գտնվի այդ սահմանափակումների տակ։ Այսինքն աճել են, դուրս են եկել, որը բնականոն եւ բնական երևույթ ենք համարում։ Մի խոսքով, մեր ընկալումը ամեն դեպքում խիստ դրական է այդ օրենքի մասով, եւ մենք հույս ունենք, հա, այս տարի ինքը գործնությունը երկարացվեց նույն ֆորմատով, ինչ որ կար նախկինում, բայց նախորդ տարվա ավարտին շրջանառվել էր կառավարության կողմից օրենսդրական փաթեթ, որը կարծես թե ամրապնդում է նշված օրենքի հիմնական սկզբունքները եւ էլ ավելի է ընդարձակում դրա գործունեության սպեկտրը։ Ամեն դեպքում կարող ենք դրական համարել, չնայած որոշակի խմբագրումների կարիք ուներ, բայց դրական համարել այդ միտումը, որ պետությունը կարևորելով ոլորտը դեռևս միտված է դրա հետագա զարգացմանը եւ չի զլանում նոր գործիքակազմ մտցնել շրջանառության մեջ։ Խոսելով բիզնեսի սպասումներից այս օրենքի շրջանակներում, տեսեք, ոնց նշեցիք, հիմնականում ժամկետը հետաձգվում է, հա, 2 տարի, բայց 3 տարի։ Ինչ է կարծում, միգուցե ավելի երկարաժամկետ մոտեցում է պետք այստեղ կիրառել, որովհետև իհարկե մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր 2 տարի, 3 տարի մեկ հետաձգվում է եւս 2-3 տարով, այսինքն նման պրակտիկա չի եղել, հա, որ դադարեցվի, բայց միգուցե ավելի երկարաժամկետ պլանավորում պետք է տալ բիզնեսի սպասումների տեսանկյունից։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, իրականում նաև կարծում եմ տեղին, ստեղ զուտ միակ, բնականաբար մենք միայն կողմ կլինեինք նման ավելի երկար հեռանկարով, հա, այդ օրենքի գործողությունը, այստեղ ուղղակի անընդհատ պետական մարմինների կողմից բարձրացվում է այն հարցը, որ բերեք ամեն դեպքում որոշակի ժամանակային սահմանափակումով իրեն աշխատացնենք, ունենանք արդյունքներ, վերլուծենք այդ արդյունքները, հասկանանք մենք արդյոք ճիշտ ուղությամբ ենք գնում թե չէ։ Այսինքն նորից իմ խոսակցության սկզբում հնչեցված այն կոնսենսուսի մասին ենք մենք խոսում, եւ կա որոշակի սեգմենտ, կարծես թե նաեւ տրամաբանական, իրենց ի պաշտոնե դիրքից ելնելով պետական մարմինները, որոնք ասում են, որոնք պատասխանատու են ֆինանսական միջոցների հավաքագրման համար եւ այլն, որոնք անընդհատ բարձրացնում են այդ օրենքի գործողության նպատակահարմարության հարցը եւ նաեւ փորձում են արգելք հանդիսանալ կամ ոչ այնքան արգելք, որքան կողմ են, հա, այդ սահմանափակումների առկայությունը, նաեւ ժամկետային սահմանափակումների առկայությունը, որովհետեւ մշտապես դրված է այդ հարցը, արդյոք սա մեզ անհրաժեշտ է։ Դեռևս կարողանում ենք համոզել, հիմնավորել, որ այո, դա անհրաժեշտ է, իրենք էլ ասում են, լավ, անհրաժեշտ է այսօր, բերեք որոշակի ժամանակահատվածով աշխատացնենք, տեսնենք, որտեղ իրավիճակը փոխվում է, անընդհատ գուցե այդ ժամանակահատվածի ավարտին դրա անհրաժեշտությունը չի լինի կամ չի լինի առնվազն այդ նույն ֆորմատով, հա, շարունակելու անհրաժեշտությունը։
Հետևաբար դա միակ տրամաբանությունն է, որ նման ժամանակային կտրվածքով է ինքը որպես կանոն երկարացվում, բայց կանխատեսելիության տեսանկյունից միանշանակ կողմեմ, որ ինքը մի փոքր ավելի այդ ներդրումների տեսանկյունից ավելի ճիշտ է, որ կանխատեսելիություն լինի, հա, նաև այդ իրավիճակի մասին։ Արամ, նշեցիք կրթական ոլորտում ինկուբատորի գործնեության մասին, նաև վերջերս գիտեք, որ նիստի ժամանակ, ՓՄՑ խորհրդի նիստի ժամանակ քննարկվել էր բուհ բիզնես իրավահարաբերությունները, այն առումով, երբ բիզնեսը ուզում է նվիրաբերություն տա որևէ սարքավորում բուհին, բիզնեսի մոտ առաջանում է ավելացված արժեքի հարկ։ Այս առումով թե բիզնեսի, թե բուհերի հետ խոսելիս հասկանում ենք, որ բուհերը ունեն նման սարքավորումների կարիք, բիզնեսը պատրաստ է նման սարքավորումներ նվիրաբերել, բայց խնդիր է առաջանում, որովհետև ավելացված արժեքի հարկ է գոյանում 20%-ի չափով գնահատված արժեքի մասով։ Այս առումով ինչ կարծիք ունեք, ինչքանով է սա հետ պահում բիզնեսին բուհի հետ համագործակցելուց, ինչքանով է կարևոր փոփոխությունները հարկային օրենսդրության մեջ, որպեսզի բիզնես բուհ կապը էլ ավելի ամրապնդել։ Շատ բարի, այդ նորից մեր հարկային օրենսդրության ցավալի հարցերից մեկն է, որը նաև հիմնադրամի կողմից բազմաթիվ անգամ բարձացվել է դեռևս շատ անհիշելի ժամանակներից։ Իրականում բուհերը նույնպես Հայաստանում ստացան ոչ առևտրային կազմակերպությունների կարգավիճակ եւ այդ առումով հայտնվեցին են նույն դաշնում, որ դաշնում, որ գործնություններ երկար տարիներ ծավալում ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Խնդիրը առկա է եղել միշտ, այսինքն բիզնեսի կողմից, տարբեր տնտեսվարող սուբյեկտների կողմից, ոչ առևտրային կազմակերպություններին գույքի անհատույց տրամադրման դեպքում առաջացող հարկային բեռից, եւ իհարկե կա որոշակի գործիկակազմ, որը կիրառվում է կառավարության կողմից, բայց ինքը շատ սպեցիֆիկ դեպքերում է դա աշխատում եւ բավականին երկարատև է, հա։ Կնկարագրեք ներկայիս գործող ընթացակարգը։ Գործող ընթացակարգը, որին որ մենք առավելապես ծանոթ ենք եւ առնչվել ենք, մենք նույնպես ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի գործնական արդյունքում շատ հաճախ ձևավորում է առանձին կառույցներ, հա, իրականացված տարբեր ծրագրերի շրջանակում, դրանք որպես կանոն նույնպես առևտրային կազմակերպություններ են լինում, եւ քանի որ ծրագրի շրջանակում ի սկզբանե ծրագրի իմպլեմենտացիայի սկզբնական փուլում գույքային միավորների գնում իրականացում է ձեռնարկությունների ինկուբատորի կողմից, խնդիր էր առաջանում դրանց փոխանցել, հա, հենց այդ կենտրոններին, հա, դրանք բոլորն էլ ըստ էության ակսելերատորներ կամ ուսումնական կենտրոններ են, այսինքն նույնպես գտնվում են այն նույն սեգմենտում, ինչ որ ներկայումս բուհերն են հայտնվել, եւ այդ դեպքում առաջանում էր հենց այդ ավելացված արժեքի հարկը հաշվարկելու եւ վճարելու պարտականությունը, որը բավականին մեծ բեր է հաշվի առնելով, որ մենք գործունենք ոչ առևտրային կազմակերպությունների հետ ամեն դեպքում, կամ այնպիսի գործարքի հետ, որ նիրեությամբ չի ենթադրում, որ որևէ ձեռնարկատիրական էլեմենտ, այսինքն չկա այդտեղ շահույթ եւ մի փոքր անտրամաբանական էր արդեն հարկի հաշվարկումը եւ վճարումը։ Նույն խնդիրը առկա է, գիտեմ, որ առկա է նաև բուհերի մոտ, եւ կարծում եմ, որ բավականին սրացված տեսքով, քանի որ տարբեր այթում եւ առևտրային կազմակերպություններ ներկայումս ունեն մեծ քանակությամբ գույք, նույն շատ հաճախ հենց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կազմակերպությունների մասին է խոսվում, որոնք ունեն իրենց, որոնք պարբերաբար, հա, ժամանակի պահանջներին համահունչ թարմացնում են իրենց համակարգչային պարկերը, եւ այդ կուտակված համակարգիչները, որոնք իրենց կարգով պատկերացնում են, չէ՞, որ ասենք առաջադեմ տեխնոլոգիական լուծումներով զբաղվող IT կազմակերպության համակարգիչները, որոնք թարմացվում են, հա, մեկ սերունդ հին համակարգիչը դեռևս բուհերի համար շատ մեծ արժեք կարող են ներկայացնել եւ այլ կրթական կառույցների համար, դրա համար իրականում խնդիրը շատ կարևոր է, որ այդ հնարավորությունը տրվի եւ կարողանան նույն այդ կազմակերպությունները առանց որևիցե մտահոգության, առանց որևիցե լրացուցիչ հարկային բեռի այդ
համակարգիչները, օրինակ համակարգիչները, չեմ խոսում նաև շատ ավելի լուրջ սարքավորումների մասին, փոխանցեն մուխական կառույցներին, որպեսզի այնտեղ ավելի արդյունավետ ինքը օգտագործվի։ Փաստացի, եթե որևէ բիզնես դիցուք ուզում է լաբորատոր սարքավորում նվիրել ագրարային համալսարանին եւ չի ուզում ավելացած արժեքի հարկ վճարել, ինչ մեխանիզմներ են գործում, որ ավելացված արժեքի հարկը չվճարվի, հրաժարում օգուտ պետության կամ բարեգործական հանձնաժողով, ու ինչու այս մեխանիզմները լիարժեք չեն աշխատում։ Ներկայումս առկա է մեխանիզմ, որը, ինչպես արդեն նշեցի, կիրառվել է նաև հիմնադրամի կողմից, ձեռնարկություններ ինկուբատոր հիմնադրամի կողմից։ Սա ենթադրում է կառավարության համապատասխան որոշման հիման վրա գույքի նվիրատվությունը պետական այդ ոլորտով զբաղվող կառույցի, որպես կանոն նախարարության, որպես կանոն, եթե բուհերի մասին ենք մենք խոսում, կրթության նախարարությունը, որպեսի պայմանով, որ կրթության նախարարությունը որոշակի հայց այդ կառավարության որոշման ծամանված ժամկետներում նվիրաբերության եղանակով փոխանցի տվյալ հիմնադրամին կոնկրետ օրինակ բուհերին, հա։ Բայց ասեմ, որ այդ մեխանիզմը, որը գործում է, միշտ ենթադրում է բյուրոկրատական բավականին երկար գործընթաց եւ բնականաբար պետական մասնակցություն, այսինքն կառավարության որոշման մշակում, դրա անցկացում, դրա շրջանառում, դրա վերաբերյալ կարծիքների հավաքագրում, դրան համապատասխան խմբագրում եւ ի վերջո կառավարությունում դրա հաստատում, որը որպես կանոն մեկ քայլով հնարավոր չի լինում իրականացնել, շատ հաճախ դա է, եթե վերադարձվում նորից է խմբագրվում, ժամանակային առումով ամիսներ, եթե ոչ տարիներ են տևում նման որոշման ընդունումը, օրինակ մեկ միավորի պարագայում, նույնիսկ մեկ միավորը, դե տեսեք, իրականում գործընթացի առումով տարբերություն չկա, դա մեկ միավոր է, թե ցանկեր են, հա, ինչ որ գույքային միավորների, ինքը միևնույնն է, նույն գործընթացը պետք է անցնի։ Կա որոշակիորեն աշխատում են, մենք էլ փորձ ունենք դրա աշխատացնելու առումով, բայց ելի կրկնեմ, ինքը բավականին երկարատև է եւ ենթադրում է բավականին ծավալուն աշխատանք, հա, այդ մասով։ Փաստացի, եթե մեխանիզմը տևում է 6-ից 6 ամսից 1 տարի, ես չեմ տեսնում որևէ մոտիվացիա բիզնեսի տեսանկյունից, որ այս բյուրոկրատական ամբողջ պրոցեսով անցնի եւ նվիրաբերի իցուկ մի միավոր սարքավորում բուհին կամ որևէ այլ հիմնադրամին։ Այս առումով կարծում եմ մենք նաև գալիք մեր նիստում փոխվարչապետի գլխավորությամբ այս հարցը քննարկենք, որովհետև սա վերաբերում է բազմաթիվ բիզնեսների եւ տեսնում ենք, որ փաստացի կապահանջարկը բուհերից, կա առաջարկը բիզնեսի կողմից եւ կարգավորումները թույլ չեն տալիս այս երկու կարևոր էլեմենտները իմի բերելու։ Արամ, մի փոքր կխնդրեմ պատմեք նաև ընդհանուր ձեր պատկերացման մասին, ինչ կարող է արվել ավելին օրենսդրական կարգավորումների տեսանկյունից, որպեսզի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը արագընթաց աճ ունենա Հայաստանում։ Շնորհակալություն, հարցը իրականում բավականին շատ դեպքերում կոնկրետ է, բայց նաև վերացական որոշակի նկատառումներ կան այս առումով, մի փոքր ավելի վերացական իհարկե, ուղղակի ժամանակային առումով, քանի որ այն ֆորմատային առումով տենց շատ ավելի դետալների մեջ մենք չենք կարող այստեղ խորանալ։ Ընդհանուր առմամբ, եթե խոսենք օրենսդրական բարեփոխումների տեսանկյունից, միանշանակ է, որ գործող բիզնեսների համար եւ նաեւ ավելի Հայաստանի ավելի ներդրումային գրավչության բարձրացման նկատառումներից ելնելով, կարևորվում է բյուրոկրատական ընթացակարգերի, պետական բյուրոկրատական ընթացակարգերի պարզեցումը, հա, վարչարարության պարզեցումը, հստակեցումը, կանխատեսելի դարձնելը։ Տեսեք, օրինակ, այդ առումով բավականին բացասական արձագանքներ կան նույն ինժեներական ոլորտից, հենց ինժեներական ասոցիացիայի շրջանակում, որն ի դեպ ստեղծվել է հատուկ նմանատիպ հարցերը վերանելու եւ դրանց լուծումները նախաձեռնելու նպատակով, հա, կանոնադիր նպատակներից մեկն է հանդիսանում,
բազմաթիվ հայկական ինժեներական կազմակերպություններ, ռեալ գործող ինժեներական կազմակերպություններ բարբերաբար բարձրացնում են այդ մաքսային ձևակերպումների խրթինության, դրանց ժամանակատարության, դրանց անտրամաբանական, շատ դեպքերում անտրամաբանական ընթացքի մասով, հա, բավականին երկար է տևում եւ այդ նույն բիզնեսի տեսանկյունից ուղղակի շատ դեպքերում աննպատակահարմար է լինում, այսինքն իրավաբանական անձի անունից ապրանք ներկրել, կոմպլեկտավորող ապրանքի մասին է խոսքը գնում եւ դրանք անցկացնել մաքսաձերծման ընթացակարգով, հա, գործող ընթացակարգերով. Շատ դեպքերում օրինակ հնչեցում են այնպիսի գաղափարներ, որ ավելի լավ է, մասնավորապես հաշվի առնելով, որ հայաստանյան ինժեներական կազմակերպությունները ավելի շատ ոչ թե մասսայական արտադրության վրա են այս պահի դրությամբ կենտրոնացած, այլ նախատիպերի ստեղծման ուղղությամբ, հետևաբար ավելի նպատակահարմար է լինում ֆիզիկական անձի միջոցով, ասենք իրենց ճամփորդական պայուսակում այդ փոքր դետալը անցկացնել որպես սեփական գույքային միավոր, հա, այսինքն անձնական նպատակներով անցկացնել եւ կիրառել հետագայում, ասենք, այդ պրոտոտիպի ստեղծման գործընթացում, ինչը բնականաբար ճիշտ չէ, բազմաթիվ ձևակերպումների հետ կապված, նաեւ հետագա հարկային ձևակերպումների հետ կապված որոշակի հարցեր են առաջանում, բայց տարբերակ չունեն այդ մարդիկ, հակառակ դեպքում ամիսներ կամ շաբաթներ ստիպված են լինում սպասել, հա, այդ թույլտվությունների ստացմանը, համապատասխան ու նաև այդ ձևակերպումներն անցկացնելուն։ Այս վարչարարության մասով իմ արդեն որպես իրավաբան իմ նկատառումների շրջանակում կարող եմ ասել, որ ճիշտ կլիներ անդրադառնալ նաև աշխատանքային օրենսդրության մի փոքր ավելի ֆունդամենտալ բարեփոխումներին։ Իմ մասնագիտական կարծիքով մեր աշխատանքային օրենսդրությունը առավելապես կենտրոնացած է ի զարմանս ինձ աշխատողի գերկենտրոնացած է աշխատողի իրավունքների պաշտպանությանը։ Ես միշտ ասում եմ, որ ինքը մի փոքր չբալանսավորված բնույթ ունի մեր աշխատանքային օրենսգիրքը, շատ դեպքերում գործատունները ուղղակի գերի են ընկնում մի իրավիճակի, երբ որ իրենք ստիպված են լինում անարդյունավետ աշխատանք հանդուրժել եւ չկարողանալով ըստ էության դադարեցնել աշխատանքային պայմանագրերը եւ այլն։ Այսինքն այդ ծայրահեղական մոտեցումը աշխատողների այդ արևմուտքում ընդունված կոնցեպցիան, այդ թույլ կողմի weaker party protection-ի այդ կոնցեպցիայի ծայրահեղական դրսևորումը մեր աշխատանքային օրենսգրքում, կարծում եմ, որ խնդրահարույց է եւ ճիշտ կլինի վերանայել շատ ձևակերպումներ և փորձել նաև մի փոքր պաշտպանել գործատուի շահերը, հա, այդ առումով։ Թերևս զարգացման տեսանկյունից ես մեր խոսակցության սկզբում էլ նշեցի, հիմա էլ եւս մեկ անդրադառնամ այդ մասին, ձեռնարկությունների ինկուբատորը հիմնադրամը շատ լուրջ կարևորում է հենց մարզային զարգացումը, հա, եւ մեր օրենսդրական բարեփոխումները կամ նախաձեռնությունները կամ պետական վերաբերմունքը շատ կարևոր կլինի առավելապես ընդգծել հենց մարզային զարգացումների կոնտեքստում, այսինքն նաև որոշակի մարզերի, մասնավորապես Երևանից հեռու մարզերի մասին է խոսք գնում, որովհետև իրավիճակը այնտեղ իրականում շատ ավելի տխուր է, քան Երևանում, ջանալ, ստեղծել եւ ներմուծել այնպիսի գործիքակազմ, որը զարգ կտա հենց այդ շրջաններում տեխնոլոգիական զարգացմանը, խոսքը գնում է նաև կրթական սեգմենտը ուժեղացնելուն, որակյալ կադրեր ունենալուն եւ նաեւ հենց գործարար միջավայր ձևավորում, որտեղ այնտեղ եթե մենք խոսում ենք գործարար միջավայրի մասին, երևի բացառությամբ, չգիտեմ, Գյումրիի, մի փոքր նաեւ Վանաձորի, այսինքն հիմնական, հա, քաղաքների իրավիճակը իրականում շատ հուսահատեցնող է եւ կարծում ենք, որ նաև անթույլատրելի է ստեղծված, հա, աշխարհակական իրավիճակում մենք պետք է առավելապես աշխատենք, որ նաև մարզերի զարգացումը ապահովենք։
Շնորհակալություն Արամ, ուրախ եմ, որ այս բոլոր խնդիրները իրականում նաև քարտեզագրված են մեր միասնական աշխատանքի հետևանքով և ներդրումային խորհրդի օրակարգում են, քալիք նիստերի շրջանակում այս խնդիրներին բնականաբար անդրադարձ կկատարենք։ Շնորհակալություն զրույցի համար, կհանդիպենք։ Ձեզ եմ շնորհակալ։